Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք, և ես ուզում եմ այսօր մեր ուշադրությունը կրկին սևեռել կորոնավիրուսի խնդրի վրա, որովհետև սա ըստ էության մեր բնականոն կյանքին անվտանգությանը սպառնացող թիվ մեկ սպառնալիքն է շարունակում մնալ։ Մենք գիտեք, որ թվերի շատ կտրուկ աճ ենք ունենում, և երեկ մենք ունեցել ենք կորոնավիրուսի հաստատման 218 դեպք, այսօրվա դնությամբ ունենք 64 մահ, և ակտիվ դեպքերի քանակը 2788, և գիտեք, ընդհանուր առմամբ մենք բավականին մեծ պրոբլեմի առաջ ենք կանգնած այս պահին, և այդ պրոբլեմի պատճառն այն է, որ մենք բոլորս թերևս բավարար լրջությամբ չենք վերաբերվում կորոնավիրուսին, սկսած բոլորովս երևի, որովհետև այդ ընդհանուր ինֆորմացիոն հոսքերը երևի բոլորիս վրա է ազդում, բայց կարծում եմ եկել է ժամանակը, որ մենք կրկնակի, եռակի, հնգակի, տասնակի լրջությամբ վերաբերվենք այս իրավիճակին, և արձանագրենք, որ մենք հիմա, երբ որ բոլոր սահմանափակումները ստեյության, գրեթե բոլոր սահմանափակումները վերացված են, մենք պետք է մեզնից յուրաքանչյուրը առանձնահատուկ քաղաքական և քաղաքացիական պատասխանատվություն ցուցաբերի այս իրավիճակը հաղթահարելու համար։ Ես ուզում եմ, ես նաև հասկանում եմ, որ ըստ էության Հայաստանի Հանրապետության շատ քաղաքացիներ ոչ միայն 64 մահ, այլև ընդհանուր այսօր միջին մահացությունը մեր երկրում ավելի քիչ է, քան ամենօրյա մահացությունը ավելի քիչ է, քան եղել է, ասենք, 2019 թվականի մայիսին, բայց դա չէ էական, էականն այն է, որ եթե մենք այս տեմպը չկոտրենք, ըստ մեր հաշվարկների, մայիսի 29-ին արդեն այսօրվա, մայիսի 29-ին կունենանք 10,000 հիվանդացության դեպք, իսկ հունիսի 12-ին կունենանք 20,000 հիվանդացության դեպք, ինչը նշանակում է մեր մահվան թվերը էականորեն կավելանան, որովհետև վերակենդանացման բաժանմունքները ամբողջությամբ լցված կլինի այն պացիենտներով, և մենք մարդկանց ուղղակի չենք կարողանա օգնություն ցույց տալ։ Այո, այս հիվանդության մեծամասնությունը անցնում է ասիմպտոմ եղանակով, այսինքն մարդիկ ըստ էության խոշոր առողջական պրոբլեմներ իրենք իրենց վրա չեն զգում, այսինքն կան դեպքեր, որ ամենամեծ պրոբլեմը, որ զգում են, համի և հոտի կորուստն է, բայց եթե մենք այս դինամիկան չկոտրենք, եթե մենք այս տեմպը չփոխենք, եթե չիջեցնենք կտրուկ այս դինամիկան, մենք իսկապես շատ լուրջ պրոբլեմների առաջ ենք կանգնելու, և ամեն օր մեր մոտ կորոնավիրուսից տասնյակ մարդիկ են մահանալու, կարող են նույնիսկ հարյուրավոր մարդիկ մահանալ, ինչը նշանակում է, որ մենք ստիպված կլինենք ուղղակի կրկին մտցնել հնարավոր ամենախիստ սահմանափակումները, բայց մենք հնարավորություն ունենք դա չանելու, և դա չանելու ձևը կրկին մեզնից յուրաքանչյուրի անհատական պատասխանատվությունն է, անհատական պատասխանատվությունը, և ես ուզում եմ ձեզ բոլորիդ կոչ անել, որ դու կրկին ու կրկին պահպանեք են կանոնները, որոնք սահմանված են պարետատան կողմից, անհատական մակարդակում կրկին սոցիալական հեռավորություն պահպանել կամ միմյանց հետ շփվել բացառապես դիմակ ունենալու միջոցով, որովհետև ես այսօր էլ փողոցներում տեսնում եմ մարդիկ, ովքեր իրար քթի մեջ մտած իրար հետ զրուցում են, ինչպես կարծես ոչ մի բան չի պատահել, և իմ կոչն է, որ առանձնահատուկ պատասխանատվությամբ վերաբերվենք, սոցիալական հեռավորություն առանց աղտահանելու ձեռքերը դեմքին չդիպչել, և վստահ լինել իրար հետ մոտիկի չշփվել առանց դիմակի, այսինքն առանց դիմակի շփվելու պարագայում համոզված լինել, որ բավարար սոցիալական հեռավորություն է պահպանվում, և իհարկե օգտվել միայն աղտահանված սպասքից։ Ընդհանուր առմամբ ուզում եմ ասել, որ նաև ինչպես շատ դեպքերում, այս դեպքում էլ ստի շրջանառությունը բավականին էական դեր է ունենում, երբ որ շարունակում են մարդիկ
Երբոր մարդիկ շարունակում են լուրեր տարածել, թե կորոնավիրուս չկա, նման բան չկա, եւ գիտեք ինչ, սիրելի հայրենակիցներ, կորոնավիրուսի հաստատման առաջին օրից եւ դրանից առաջ էլ մենք ոչ մի տեղեկատվություն ձեզնից չենք պահել, ոչ մի տեղեկատվություն, ոչ մի տեղեկատվություն։ Դուք 100% ըստ էության կորոնավիրուսի մասին իմացել եք այն, ինչ իմացել է կառավարությունը, իհարկե սկզբից իմացել է կառավարությունը, եւ կառավարությունը իր ունեցած ինֆորմացիան փոխանցել է ձեզ, եւ ես հիմա հարկ եմ համարում կրկին ընդգծել, որ կոչ եմ անում, խնդրում եմ, պահանջում եմ, որ պարետատան պահանջները խստորեն պահպանվեն, սկսած թաղումներից։ Մեր ամենամեծ խնդիրն էնա, որ մեր համայնքներում հատկապես ինչ որտեղ նաև տեղ-տեղ նաև Երևանում թաղումները իրականացվում են այնպես, կարծես ոչ մի բան չի պատահել, եւ մենք արդեն դեպքեր ունենք, երբ որ թաղումները դառնում են համատարած բռնկումների պատճառ, եւ նաև առանձնահատուկ պետք է հետևենք, որպեսզի բանկերը, խանութները, այն կազմակերպությունները, դեղատները, որտեղ հաճախորդների մեծ հոսք կա, պահպանեն հերթի որոշակի կանոններ, որպեսզի սոցիալական հեռավորությունը պահպանվի։ Փակ տարածքներում առանց դիմակի որևէ մեկը իրավունք չունի մտնել։ Ավտոբուսներում, հասարակական տրանսպորտում առանց դիմակի որևէ մեկը իրավունք չունի մտնել։ Եվ մենք կիրառելու ենք լուրջ միջոցներ, այո, տուգանելու ենք եւ գանձելու ենք այդ տուգանքները, որովհետեւ սա ազգային անվտանգության եւ կանոնները պահպանելու հարց է։ Եվ խնդրում եմ ձեզ, կոչ եմ անում ամենայն լրջությամբ վերաբերվել այս իրավիճակին, որովհետև ասում եմ, եթե մենք այս իրավիճակը չկոտրենք, մայիսի 29-ին կունենանք 10,000 դեպք, հունիսի 12-ին կունենանք 20,000 դեպք, իսկ ասենք հունիսի վերջին արդեն կունենանք մոտավորապես 30,000 դեպք, սրանից բխող հետևանքներով բազմաթիվ հարյուրավոր մահերով։ Բայց մենք հնարավորություն ունենք նման զարգացում թույլ չտալու, սիրելի հայրենակիցներ, եւ սա կախված է մեզնից, յուրաքանչյուրի անհատական պահվածքից, ընդ որում այդ պահվածքը կառավարության համար չի, այդ պահվածքը հարևանի համար չի, այդ պահվածքը նույնիսկ բարեկամի համար չի, առաջին հերթին ընտանիքի եւ ընտանիքի անդամների համար է, որտեղ ոչ մեկ չի կարող երաշխավորել, թե կորոնավիրուսի պարագայում ինչ հետևանքներ կարող են լինել։ Եթե որևէ մեկը հիվանդացավ, 25 տարեկան, թե 30 տարեկան, թե 18 տարեկան, որևէ մեկը չի կարող երաշխավորել, թե ինչ կարող է տեղի ունենալ։ Եվ էլի կոչ եմ անում տուրք չտաս սուտ լուրերին, հիմա էլ կորոնավիրուսը չկա, կառավարությունը կամ վարչապետը դիմակի գործ անում, կամ չգիտեմ այլ պաշտոնյաները, և մի հատ էլ հետևից ասում են, բախ, ինչի՞ չեք հերքում։ Ժողովուրդ ջան, այս ընթացքում ինչ ասես հերքեցինք։ Տան վրա 2 միլիոն դոլար են ծախսել, հերքեցինք, էլ չգիտեմ ինչ, էլ ինչեր են անում, ռեկետ են անում, հերքեցինք, էս ինչի գործ են անում, հերքեցինք, չգիտեմ, բանի կոշիկի գործ են անում, հերքեցինք, բանի գործ են անում, ինչի նարկոտիկի գործ են անում, հերքեցինք, հետենց հերքելով ասենք, հիմա ուզում եք հավատացեք, հավատացեք, ասենք, եթե ձեր աչքի առաջ չի տեղի ունեցել են ամեն ինչ, ինչ-որ տեղի ա ունեցել, հավատացեք, վաղն էլ ասելու են մարդ ա ուտում բանի ընդմիջման ժամերին, այն մյուս օրն էլ ասելու են չգինեմ ինչ, հա, հողերը ծախեցին, բաները, փողերը ծախեցին, ոսկիները ծախեցին, թալանեցին, փայ մտան բոլորի հետ, եթե պետք է հավատաք, հավատացեք, որտեւ ես տեղ նստած եմ ինչի համար, դուք եք բերել ինձ տեղ նստած, դուք ինձ ինչի համար եք բերել տեղ նստած, որ ես ռեկետ անեմ, եթե այո, ուրեմն ես անում եմ, եթե ոչ, ուրեմն ոնց կարա ընդհանրապես այդպես խոսակցություն լինի։ Մի հատ էլ նույնիսկ մեր կողմնակիցները նամակ են գրում, ասում են հերքում տարածեք։
Եկեք մի երկու տարի է հերքում ենք տակարող կյանքներս անցնի հերքում տարածելու վրա։ Ով ուզում է հավատա, թող հավատա։ Յուրաքանչյուրը մտածում է իր փչացածության աստիճանի մասին։ Որտեւ յուրաքանչյուրը մտածում է, ասում է, ես որ վարչապետ լնեի, ինչ կանեի, կդնեի, կդմփցնեի սավին, որտեղ հնարավոր է փայկը մտնեի, կգրփեի, ռեկետ կանեի, կսպանեի, ոտի տակ կտայի, կլափեի, կթալանեի։ Ով տենց է մտածում, թող մտածի։ Ես այդ մարդկանց հետ կապ չունեմ։ Ընդ որում կապ չունի իրանք, որովհետեւ հրապարակում կանգնած են եղել, թե կանգնած չեն եղել։ Եվ այս խոսակցություններին պետք է վերջացնել ի վերջո։ Պետք է վերջացնել։ Հիմա ես այս ամեն ինչ ասում եմ նրա համար, որ կորոնավիրուս կա։ Եվ երբ որ ասում ենք դիմակա, պետք է նրա համար չի, որ դիմակից փայ ունենք։ Ասում եմ, յուրաքանչյուրը մտածում է իր փչացածության աստիճանի համապատասխան։ Դա նրա համար է, որ պետք է դա, ժողովուրդ ջան։ Եվ խնդրում եմ, կոչ եմ անում, պահանջում եմ, որ մեզնից յուրաքանչյուրը վերաբերվի բացառիկ պատասխանատվությամբ։ Իրար քիթ մտած չխոսալ, այո, թաղում չգնալ, եթե շատ հարազատ ընտանիքի անդամի մասին չի խոսքը, մի գնացեք թաղում, ժողովուրդ ջան, դրանից աշխարհը չի փլվի։ Եթե գնում եք թաղում ուրիշների եւս 10 հոգու մահվան ուղեգիր եք տալիս դրանով, դրա էությունը ո՞րն է, մեր հարգելի հանգուցյալը դրանից ավելի գոհ շնորհակալ է մնում։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Եվ ուրեմն, սիրելի հայրենակիցներ, հիգենայի, սենց ասենք, կորոնավիրուսային հիգենայի կանոնները պետք է պահպանեն։ Տուգանվելու են բոլորը անխտիր եւ գանձվելու են գումարները, չասեք որ սոցիալապես գիտեք վատ վիճակում ենք, վատ վիճակում ենք, պահեք կանոնները, սոցիալական հեռավորություն պահեք։ Հիմա նաեւ մենք աշխատանքների հնարավորությունները բացել ենք, որպեսզի մարդիկ հնարավորություն ունենան աշխատել եւ իրենք իրենց առողջության մասին մտածել։ Հակաճգնաժամային ծրագրեր ենք իրականացրել եւ շարունակում ենք իրականացնել։ Եվ խնդրում եմ, այդ անհեթեթ լուրերով մեզ չդիմեք։ Որ դե հերքեք, որ դիմակի մեջ փայ չեք։ Դե հերքեք, որ բան չեք։ Մաքսանենգությամբ չեք զբաղվում։ Դե ապացուցեք, որ ուխտ չեք։ Ես ասում եմ, ով ուզում է դրան հավատա, թող հավատա։ Թող հավատա, գնա իր սիրելի իշխանությանը հետ բերի ընդհանրապես։ Ու երջանիկ ապրի, որ ոչ մի լուր իշխանության մասին սուտ չլինի, ամեն ինչը ճիշտ լինի։ Բայց ես ասում եմ, դա իշխանության մասին ստերեոտիպից է գալիս, ստերեոտիպ կա այդպես, որ մարդը ընդդիմադիր ժամանակ եմ ես այս օրինակը բերել, այն ժամանակ, որ ես ելույթ ունենում բան, ինձ գրում են, հա, հաստատ էս բանը, հաստատ պայմանավորված է, ու հետո ես ուզում եմ հասկանայի, մարդը ո՞նց է տենց բան ասում։ Հետո վերլուծել էի եւ այդ վերլուծությունը հրապարակել եմ։ Մարդը մտածում է, ասում է, ես որ դեպքում սենց վեր կենայի ազգային ժողովում, սենց կխոսայի, կամ սենց բանկը հետեւողական կլինի։ Մենակ մի պարագան, երբ որ պայմանավորված լինի, մեջից քարը լիներ։ Եթե ես տենց կանեի, ուրեմն իրանք էլ են տենց անում։ Հիմա շատերն էլ են մտածում, ասում են, մենք որ իշխանություն ունենք, ի՞նչ կանեինք, կամ որ մենք իշխանություն ենք եղել, ի՞նչ ենք արել։ Ռեկետ, մաքսանենգություն, սպանություն, էլ ինչ կար, մոռացա, բիզնես, այդտեղ է բարային, բայց որից ասում եմ, մաֆիոզ մտածողությունը մեր երկում ենքան խորացած է, որ կապ չունի, հա, հեղափոխություն էր, մի շաբաթ ուրախացան, կամ անց վերականգնվում է մարդու մոտ, որովա ես որ լնեի, սրանք հիմա ինչ են անում ընդե։ Ես կաբինետում ինչ են անում, ու որ ես լնե ինչ կանեի, որ ես լնե կդնեի կհակցնեի։ Այդ ես ձեզնից այդպես մտածողներից մեկը չեմ, կներեք։ Հանկարծ չփորձեք ինձ կապել ձեզ հետ ձեր մտածողությամբ։ Եվ ես ձեզ չեմ ներկայացնում, կներեք, այն մարդկանց, ես հույս ունեմ, ես նայողների մեջ շատ քչերն են այդպես մտածում, չնեղացնեմ ոչ մեկին։ Այնպես որ որևէ բան չենք պատրաստվում հերքել, որովհետև երկու տարի է հերքել ենք, մեր սաղ կյանքով հերքել ենք, 20 տարի է հերքել ենք,
Ով ինչին ուզում է հավատա, թո հավատա։ Հալալա իրան։ Հալալա իրան, ով ինչին ուզում է հավատա, թո հավատա։ Թե չէ, 100 հատ բան հերքենք, եւս 100-ը հետեւ փոչից կկպցնեն։ Ժողովուրդ ջան, բայց կորոնավիրուսին վերադառնանք։ Եվ ուշադիր եղեք, սիրում եմ բոլորի, թպարտանում եմ բոլորովը, խոնարհվում եմ բոլորիդ, առաջ գիտեմ, որ դժվար է, գիտեմ, որ դժվարություններ կան։ Բայց ճգնաժամը դրանով է, ճգնաժամ, որ դժվարություններ կան, բոլորիս համար է դժվար, բոլորս ունենք դժվարություններ, մեկը շատ, մեկը քիչ, կամ ամեն մեկը իր դժվարությունն ունի, իր հիմա էլի մտածում եմ, որ պետք է ասենա, ձենը տակ տեղից է դուրս գալիս եւ այլն եւ այլն, ես էլ իր դժվարություններն ունի, ժողովուրդ ջան։ Եվ ամենևին փաստ չի, որ ինքը իր բան ծանրությամբ, բարոյական ծանրությամբ ավելի թեթև է կամ մեկը ավելի, ամեն մեկը բոլորս նույն յուղի մեջ ենք տապակվում։ Այդ բանի, այդ կացայի մեջ իհարկե տարբեր տեղեր ենք, բայց կացան նույնն է եւ յուղն էլ նույն աստիճանի վրա է երում։ Այնպես որ եկեք իրար հետ այս հարցը լուծենք։ Սիրում եմ բոլորիդ, լավ եղեք։